Փաստ թերթը գրում է Արդարադատության նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման փաստաթղթերի ձևակերպման և հրատարակման կարգի մասին, պետական սահմանի սահմանազատման քարտեզի ստեղծման կարգի մասին, պետական սահմանի սահմանազատման ընթացքում սահմանազատման փորձագիտական խմբերի աշխատանքի կարգի մասին ուղեցույցները հաստատելու մասին նախագիծը։ Նախագծով առաջարկվում է կառավարության որոշմամբ հաստատել Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման փաստաթղթերի ձևակերպման և հրատարակման կարգի մասին ուղեցույցը։ Ըստ նախարարության նախագծի ընդունումը կարևոր քայլ կլինի հանձնաժողովների աշխատանքի կազմակերպման իրավական հիմքերի ամրագրման գործում, որի վրա հենվելով հանձնաժողովները կկազմակերպեն իրենց հետագա գործունեությունը։ Ուղեցույցների ընդունման արդյունքում երկու երկրների սահմանազատման հանձնաժողովներին հնարավորություն է տրվում համատեղ գործունեության շարունակությունն իրականացնել համաձայնեցված ընթացակարգով և սահմանել սահմանազատման գործընթացում ոլորտային աշխատանքների իրականացման եղանակները։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթի տեղեկություններով զինված ուժերում սկսել են ցուցակագրել զինծառայողներին ըստ իրենց բնակության վայրերի և զգուշացրել են, որ անխտիր ստուգելու են նրանք և իրենց ընտանիքի անդամները մասնակցել են արդյոք հունիսի 7-ի ընտրություններին։ Այս փաստը դժգոհությունների ալիք է բարձրացրել, քանի որ չեղարկել են նաև այդ օրերի համար գրանցված արձակուրդները։ Հատուկ զգուշացրեց սպառնացել են ընտրության չմասնակցողների և իրենց ընտանիքների համար վատ է լինելու։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է նախորդային հակակոռուպցիոն կոմիտեի գործողություններից հետո իրավիճակը շարունակում է լարված մնալ Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանում։ Մայիսի 14-ին կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կաշառք տալու և ստանալու մեղադրանքով ձերբակալվել են համալսարանի ամբիոններից մեկի վարիչն ու դասախոսական կազմից մի շարք անձինք։ Ձերբակալված ամբիոնի վարիչը Գայանե Եղազարյանն էր։ Թերթի տեղեկություններով նախորդային Եղազարյանը համալսարան է գնացել այնպիսի դեմքով, կարծես որևէ բան տեղի չի ունեցել։ Համալսարանի ողջ անձնակազմը շատ վաղուց տեղյակ է եղել Եղազարյանի ենթադրյալ կոռուպցիոն մեխանիզմներից։ Ամիսներ շարունակ հակակոռուպցիոն կոմիտեն ուսումնասիրել է համալսարանում առկա բողոքները ու ի վերջո ձերբակալել նրան։ Ըստ համալսարանի ներսից ստացված տեղեկությունների իրավապահների ուշադրության կենտրոնում են հայտնվել մի շարք դասախոսներ, որոնց նկատմամբ իրականացվել են ստուգողական և քննչական գործողություններ։ Սակայն առավել մեծ դժգոհություն է առաջացնում ոչ միայն ստեղծված իրավիճակը, այլև համալսարանի ղեկավարության պահվածքը։ Մինչ դասախոսական կազմը սպասում է հստակ արձագանքի և ինստիտուցիոնալ պաշտպանության, ռեկտոր Դավիթ Գյուրջինյանը շարունակում է պահպանել լռությունը։ Տեղեկություններ են շրջանառվում, որ ռեկտոր Գյուրջինյանը կրկին արտերկրյա կամ մասնավոր շրջագայության մեջ է։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է բարձր տեխնոլոգիաների և արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը, որը սովորել է Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի թուրքագիտության բաժնում 2015-ին, երբ եղել է 25 տարեկան, աշխատել է Աղթամար Տուր տուրիստական ընկերությունում որպես էքսկուրսավար։ Նա տուրիստական խմբեր է ուղեկցել Արևմտյան Հայաստան, պատմել կորսված հայրենիքի մասին, ցեղասպանության և Թուրքիայի ժխտողականության մասին։ 2018 թվականին, երբ նա նշանակվեց Սփյուռքի նախարար, հրապարակված իր կենսագրության մեջ Աղթամար Տուրում աշխատելու մասին հիշատակում կար, իսկ այժմ Հայրապետյանը խմբագրել է իր կենսագրությունը և այնտեղից հեռացրել անցանկալի դրվագները, այդ թվում գիդ աշխատելու վերաբերյալ հիշատակումը։ Գրում է թերթը։ Հետք կայքը գրում է. Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած հայտարարագրերը բացում են 2026 թվականի հունիսի 7-ին սպասվող խորհրդարանական ընտրություններին մասնակցող 19 քաղաքական ուժերի առաջնորդների ունեցվածքի գաղտնիքները։ Ով է ամենահարուստը և ովքեր են ապրում միայն աշխատավարձով։ Առաջին համարների առաջատարը Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանն է։ Նա հայտարարագրել է մոտ 15 միլիարդ 623 միլիոն դրամ։ Հայտարարագրման օրվան նախորդող 12 ամիսներին մոտ 11 միլիարդ 224 միլիոն դրամ եկամուտ է ստացել։ Ունի 19 ավտոմեքենա և 24 անշարժ գույք, այդ թվում բնակարան, առանձնատուն, հողամասեր։ Ծառուկյանը գույքի թվով զիջում է միայն Նոր ուժ կուսակցության առաջին համար Հայկ Մարությանին, որը հայտարարագրել է 29 անշարժ գույք։ Մարությանն ունի մոտ 232 միլիոն դրամ, իսկ նախորդ 12 ամիսներին մոտ 296 միլիոն դրամ եկամուտ է ունեցել։ Չնայած ունեցվածքին, դրամական միջոցներով Մարությանը զիջում է ուժեղ
Հայաստան կուսակցության առաջին համար Նարեկ Կարապետյանին, որը մոտ 1 միլիարդ 578 միլիոն դրամ գումար ունի, իսկ նախորդ 12 ամիսներին մոտ 57 միլիոն դրամի եկամուտ է ստացել։ Կարապետյանը 15 անշարժ եւ 2 շարժական գույք է հայտարարագրել։ Դրամական միջոցներով երրորդ հորիզոնականում է Հայաստան կուսակցությունների դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը, մոտ 370 միլիոն դրամ։ 19 հոգուց ոչ բոլորի եկամուտները կամ դրամական միջոցներն են միլիարդ կամ միլիոն դրամով հաշտվում։ Առաջին համարներից 4-ը դրամական միջոց չի հայտարարագրել, իսկ Հայ ազգային կոնգրես կուսակցության առաջին համար Լևոն Զուրաբյանը եկամուտ չի ունեցել։ Գրում է կայքը։